Անգլիացի մի հայտնի, էլի անցյալ տարում շատ հայտնի, ժուրնալիստ, դասախոս, պրոֆեսոր, չգիտեմ, գրքերի հեղինակ, շատ հայտնի մարդ, շատ հակասական մարդ, նրանք ովքեր կարող եք ինտերնետից այս մարդու ճակատագրի մասին, ապրած կյանքի, գրած գրքերի, արած աշխատանքի, նաև հավատքի մասին տեղեկություններ ստանալ. Նա հայտնի քաղաքական գործչի տղա էր անգլիացի եւ 1932 թվականին Manchester Garden 30 խմբագրությունը, որտեղ նա երիտասարդ լրագրող էր, կնոջ հետ նրանց ուղարկեցին սովետական միություն։ Նա աթեիստ էր համոզմունքով եւ սովետական միությունը իր երազած երկիրն էր։ Եվ ուրախությամբ եկավ։ Նա համոզմունքով, ես արդեն ասեցի, անաստված էր, աթեիստ էր եւ մեծ համակրանք ուներ կոմունիստներին եւ կոմունիստական կարգերի նկատմամբ, գաղափարախոսության նկատմամբ։ Նա ուզում էր տեսնել քրիստոնյությունը, որ ապրում են նահանջ եւ անկում։ Իհարկե նա շատ շուտ հիասթափվեց եւ կոմունիստներից եւ կոմունիստական երկրից, բայց մինչև դա մի օր որոշում է գնալ եկեղեցի, որ տեսնի, թե եկեղեցում ինչպես է քրիստոնյությունը նահանջ ապրել։ Եվ պարզվում է, որ հենց այդ օրը Հիսուս Քրիստոսի հարության տոնակատարության օրն էր։ Նա չէր սպասում տեսնել այն, ինչ տեսավ եկեղեցում, նախ, ի զարմանս նրան, եկեղեցին լեփ լեցուն էր հավատացյալներով, ովքեր բանտի, աքսորի և հալածանքի վտանգներն առհամարած եկել էին եկեղեցի մասնակցելու Հիսուս Քրիստոսի հարության տոնակատարությանը։ Ինչպես կարող է դա լինի։ Զարմացած էր, լեփ լեցուն եկեղեցի, 32 թվական, Ստալին ձաձան էր դեռ։ Եվ եկեղեցի եկողներից շատերին եկեղեցուց դուրս գալուց տանում էին ՆԿՎԴ-ի գործակալները։ Մարդիկ արհամարած ունեին, կյանքը վտանգած, նրանք իրենց կյանքը Հիսուս Քրիստոսի կյանքից ավելի չէին համարում։ Եվ մենք էլ պիտի չհամարենք հանուն Հիսուս Քրիստոսի։ Հետարքիրա քանի մարդ էսօր հանուն Հիսուս Քրիստոսի պատրաստ է մեռնելու։ Բոլորս մի գուցե ասենք, ես պատրաստ եմ, բայց մի շտապեք, մի շտապեք, մի շտապեք։ Ծովը ծնկներից չի, ծովը շատ խորն է և շատերին է ծովը խեղդել։ Վերջապես, տոնակատարության վերջում զարմացած նա հետևում է, թե ինչ է տեղի ունենում եկեղեցում։ Տոնակատարության վերջում բարձրանում է քահանան ու հանդիսավոր և ուրախությամբ հրատարակում և հրճակում է «Քրիստոս վասկրես»։ Եվ ամբողջ ժողովուրդը ուրախությամբ, ցնծությամբ, հանդիսավորությամբ աղաղակում է «Վայ Իսուսին ու վասկրես»։ Կրկնում է երկրորդ անգամ, երրորդ անգամ, անհաշիվ անգամներ։ Եվ այս մարդը, Մալքոլմ Մագերիջը, կյանքում առաջին անգամ գիտակցում է, որ այդ ժողովուրդը ճիշտ է, իսկ անաստված կոմունիստները մոլորված են։ Եվ մի առիթով ասել է հետևյալը. «Այդ պահին ինձ պետք չէր ինտելեկտի փաստարկ, ինձ պետք չէր պատմական ապացույցներ, նրանց ուրախությունը իմ հոգու կշերքի նժարը թեքեցին հոգուդ Քրիստոսի»։ Ալելույա։